Զատկի տոնը շարժական է և նշվում է 35 օրերի շարժականությամբ՝ մարտի 22-ից մինչև ապրիլի 25-ը։ Այս տոնը մշտապես նշվում է գարնան գիշերահավասարից, լուսնի լրումից հետո եկող առաջին կիրակի օրը։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է նաև Զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առ Աստված։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցում ընդամենը մեկ Զատկի տոն կա, իսկ Փոքր Զատիկը, որը հաճախ ասվում է Ծննդյան տոնի համար, սխալ է։ Զատկական հավկիթները հարկավոր է ներկել Զատկի տոնի նախօրեին՝ շաբաթ երեկոյան։ Խրախուսելի է և ճիշտ հավկիթները ներկել միայն կարմիր գույնով, որովհետև կարմիր ներկը խորհրդանշում է այս աշխարհի Քրիստոսի արյամբ գնվելը։ Սխալ է, երբ մինչ Զատիկը ննջեցյալ ունեցող ընտանիքը ձու չի ներկում և տան անդամները չեն մասնակցում Տիրոջ Սուրբ Հարության տոնին։ Հարության տոնի հաջորդող օրը մեռելոց հիշատակության օր է և գերեզմաններ հարկավոր է այցելել այդ օրը։